հետո Մեվանսենց պայթավ։ Երեկոյան գրեթե 9-ն էր այս դեպքում, դեպքի ականատեսները ժամը ռոպեներով են հաշվում 8:40, ընտրում էին հյուսիսային պողոտայում գտնվող Բուրգեր Քինգում ու հանկարծ պայթյուն։ Ներսը գտնվողները սկզբում չհասկացան ինչ է կատարվում։ Մենք իսկապես չիմացանք ինչեր, ասենց մանկամից ամենը սկսան տես բանանելու արագ վազան դուրս։ Լսվում են ազդանշաններ, հետո սկսեցին տարհանել մարդկանց, ժամանեցին փրկարարները, շտապօգնությունը, ոստիկանները։ Աշխատանքներ են տարվում, մնացածը ինձ թվում առանձին կհրապարակ։ Տեղեկությունը սկզբում աղոտ էր, պատկերն ամբողջանում էր աստիճանաբար։ Առաջինը, ինչ հայտնեցին, այն էր, որ զոհեր չկան։ Վիրավորներն ուտն են, մեծ մասը անչափահասներ, նաև արտասահմանցիներ։ Բոլորին տեղափոխեցին Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ 8 հոգի են ընդունվել։ Միջին ծանրության մեկ հոգու վիճակը ծանր է, վիրատանում է գտնվում, մեծ մաս Հայաստանի կարկացներ չեն։ Առաջին պահից մինչև հիմա ամենաշատը խոսվում է 8 տարեկան Ռուբինայի մասին, ամենածանրը նրա վիճակն էր, անմիջապես տեղափոխեցին վիրահատարան։ Երեխայի առողջական վիճակի մասին պարբերաբար տեղեկություններ էին հայտնում և բժշկական կենտրոնի մասնագետները, և ազգային ժողովի նախագահը։ Մանկաբույժ Արա Բաբլոյանը միանգամից էր շտապել հիվանդանոց։ Ուղղակի մեր պարտքը այդպես կատարեցինք, գանք այցելենք, բայց եկանք տեսանք, որ ամեն ինչ կատարված է և ավելացնելու ոչինչ չունենք։ Ռուբինա Մարկոսյանը ազդրի լուրջ վնասվածք էր ստացել, ոսկորը բարեբախտաբար չի վնասվել, երեխային վիրահատել են գիշերը, հիմա նրա վիճակը կայուն է։ Մյուս տուժածների վնասվածքը թեթև է, մասնագետների խոսքով մակերեսային, փափուկ հյուսվածքներ, քերծվածքներ, սալջարդեր, ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Բազմաթիվ վնասվածքներ բոլոր երեխաների մոտ, մեծամասնությունը այնպիսի վնասվածքներ, որ կար պիտի դրվեր, որպեսզի հյուսվածքները վերականգնվեն։ Հիմա պայթյունի պատճառների մասին։ Առաջին րոպեից արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացրեց, որ պայթյունի պատճառը շինության ներսում կարեջրի ճնշումն ապահովող բալոններ։ Ավելի հստակ մասնագետները կասեն ուսումնասիրություններից հետո։ Պայթյունի հետևանքով վնասվել է օբյեկտի խոհանոցը, սպասարկման տաղավարը, կախովի առաստաղը։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։